ինչ քայլեր ենք մենք ուզում անենք Հայաստանը փոխելու համար։ Ամենաառաջինը, բոլոր շրջաններով գնալով, մենք տեսնում ենք մեկ հիմնական խնդիր։ Երկրում կա աշխատատեղերի խնդիր, երկրում շրջաններում գործ չկա։ Գործը այս պահին ամենապահանջված բանն է Հայաստանի շրջաններում։ Դրա պատճառով մարդիկ մեկնում են արտերկիր, դրա պատճառով մարդիկ թողում են իրենց ընտանիքները այստեղ եւ ունենում ենք բազմաթիվ հետևանքներ բացասական։ Առաջինը դեմոգրաֆիկ հետևանք, երկրորդը ծայրահեղ աղքատություն շատ շրջաններում։ Այս բոլորի լուծման ճանապարհը մինչև հիմա պետությունը գտել է մի ուղղությամբ։ Հավաքել է բյուջե եւ տվել է ինչ-որ արտոնություններ, ֆինանսական սուբսիդիաներ ինչ-որ ուղղություններով։ Արդյունքը մենք տեսնում ենք այն, ինչ որ ունենք։ Երկրի շրջաններում արդյունաբերությունը, արտադրությունները վերջի տարիներին անկում են ապրում։ Մենք ինչ որ տեսնում ենք Երևանում, վարկերի հիմքով ստեղծված տնտեսություն է, որը ժամանակի ընթացքում երկար չի կարողանա այս տեմպը պահպանի։ Ինչ ենք մենք առաջարկում։ Առաջի քայլը՝ ստեղծել 300 000 նոր գործի տեղ Հայաստանում։